Ստեփանավանը 2015 թվականի երիտասարդական մայրաքաղաք ծրագրի շրջանակներում Անտարամերձ Գյուլագարակ, Գարգար և Պուշկինո համայնքների դպրոցներում Լորեգո ակում բնապահպանական հասարակական գազմագերպության կողմից իրականացվում է Փրկեն Գեղևնին ծրագիրը։ Այն մեկնարկել է նոյեմբերի 1-ից և կավարտվի դեկտեմբերի 20-ին։ Լորեգոյի նախագահի հավաստմամբ ծրագրի գաղափարը ծագել է տոնական օրերին այս շրջաններում Ամանորի գեղեցկուհու Գեղևնիների զանգվածային հատման մտահոգությունից։ Գազմագերպության ներկայացուցիչներն ու Ստեփանավանցի կամավորներն էլ իրենց առջև նպատակ ընդրել Անտարի գեղեցկուհուն փրկել գեղեցիկ այլընտրանքների միջոցով։ Մեծ մասը երեխաներին պնդում են, որ իրանք ամեն նոր տարի ունեն բնական տոնածառ։ Դժվար չի պատկերացնել, թե եթե յուրաքանչյուր ընտանիք ունենում է բնական տոնածառ, ինչքան ծառեր են հատվում նոր տարուն։ Եվ մենք աշխատում ենք սովորեցնել երեխաներին մեկ օրվա համար չկտրել տոնածառ և հետո դեն նետել տոներից հետո, այլ պատրաստել սեփական ձեռքերով տոնածառ, որը և ավելի կուրախացնի, ավելի կջերմացնի իրենց և իհարկե բնության օգուտ կտա։ Իսկ թե ինչու որոշեցին աշխատել երեխաների հետ, Լորեգոյի նախագահը պարզաբանեց այսպես. Դաստիարակչությունը ներքևից է գալի, հիմա ամեն մեկը կգնա իրենց տանը կպատմի և իրանք է կդաստիարակեն այն անդամներին իրենց ընտանիքի, որոնք տարիներ շարունակ կտրել են, կարծում են, որ չեն թույլ տա, որ այս տարի կտրեն և ընդհանրապես կտրեն և կողմնակից կլինեն այլընտրանքային տոնածառի պատրաստմանը։ Էկոակումբի կամավորներն իրենց օրինակով են փորձում ցույց տալ բնության պահպանության կարևորությունը, իրենք բնական Եղևնի արդեն որերորդ տարին է չեն կտրում։ Իհարկե, մենք արդեն երկար տարիներ ինչ բնական Եղևնի չենք օգտագործում, մեր արհեստական է, ու հիմնականում օգտագործում ենք այլընտրանքային Եղևնիներ, ավելի լավ է դրան, քան բնական Եղևնիների հատումը։ Տոնածառներ փուչիկից, գունավոր ստվարաթղթից, մակարոնից, լրագրից, սկավառակից և այլն։ Մինչ Պուշկինոյի դպրոցականներին այլընտրանքային տոնածառի պատրաստման եղանակը բացատրելը, Լորեգոյի ներկայացուցիչները նախ հարց ու պատասխանով ստուգեցին փոքրիկների գիտելիքները Անտարի ու Եղևնու մասին, ապա տեսանյութի միջոցով ծանոթացրին Անտարի բարիքներին, ընդգծելով նրանց պահպանության հարցը։ Ռոպեներան սկսվեց ամենահետաքրքիր ու սպասված պահը՝ այլընտրանքային Եղևնիների պատրաստումը։ Երեխաները համակուշադրությամբ հետևում էին Մկրատի բոլոր շարժումներին, չէ՞ որ նրանք պետք է մասնակցեն նաև ակումբի հայտարարած մրցույթին։ Ինչ շատ դու եկավ մակարոնից պատրաստածը։ Որ թելը էմուսիայի մեջ են գցում և սարքում են տոնածառ։ Կարծում ենք դա մեզ հաջողում է, որտև երեխաները շատ սիրով են լցված, սիրով լսում են մեզ և պատրաստակամ են իրենք իրենց ձեռքերով պատրաստել Ամանորի այլընտրանքային տոնածառներ։ Պուշկինոյի հիմնական դպրոցի ներկայացուցիչներն էլ իրենց հերթին հյուրերին զարմացնելու ու հաճելի պահեր պարգևելու առիթ ունեցան։ Պուշկինոյի հիմնական դպրոցի տնօրինության ուսուցչական և աշակերտական կոլեկտիվների անունից մեր խորին շնորհակալությունն ենք հայտնում Լոռնա մարզի Ֆորտունա հերոստանգերությանը, այսպես լավ միջոցառումը նկարահանելու, պարզաբանելու, միաժամանակ մեծ շատ մեծ և խորին շնորհակալությունն ենք հայտնում Տիկի Մանյայի։ Իսկ մենք մեր հերթին պատասխանատվություն ենք հայտնում կազմել բոլոր այն նախաձեռնությունների կողքին, որոնք ուղղված են շրջական միջավայրի առողջության պահպանմանը։ Լորեգո ակումբի ներկայացուցիչները Գյուլագարակի, Գարգարի ու Պուշկինոյի դպրոցներ կայցել են ծրագրի հաջորդ փուլի ընթացքում և կպարգևատրեն մրցույթին լավագույն այլընտրանքային տոնածառ ներկայացնող փոքրիկներին։ Էմինե Յավրյան, Արայ Լավաքյան, Մոլորակ, Պուշկինո։